Կանում շատ կարևոր է նաև հասկանալ, շատ կարևոր է նաև հասկանալ, ինչ է նշանակում տրանսպորտային այս ռեֆորմի ռազմավարությունը, որովհետև մեր նախկին գազելներով գծերի պատկերացումից անցում ենք կատարում մի փոքր այլ համակարգի, որտեղ որ նոր տոմսային համակարգով հնարավորություն է լինելու փոխտեղ փոխով տրանսպորտից օգտվել եւ դրա համար հավելյալ չվճարել։ Եվ հետեւապես այս տրամաբանությունը նոր միասնական համակարգի, որտեղ դու կրկնակի անգամ չես վճարում, եթե ավտոբուս ես փոխում։ Էականորեն մեր գծերի քանակը նվազում է, եւ Իլ-դե-Ֆրանսի հետ համատեղ իրականացված վերլուծությունը եւ անգլիական ընկերության նախկինում մեզ տված ռազմավարությունը հենց այս նույն ծրագրերի մասին էր։ Եվ մենք մոտավորապես Երևան քաղաքում ունենալու ենք 40-ից 45 ուղություն, որոնցով որ երթևեկելու են մեր տրանսպորտային միջոցները, որոնք որ արդեն իսկ այս ավելի նվազեցված տրամաբան, հիմա մեր գծերի քանակը դեռևս շատ է, հաջորդ տարվանից դրանք սկսելու են։